Հարգելի գործընկերներ, հարգելի խորհրդարան, այսօր շատ խոսվեց Ադրբեջանի նախագահի մասնակցության Բաքվում բացված ճակերտավոր պուրակի մասին եւ արտաքին գերատեսչությունը հրապարակեց պաշտոնական վերաբերմունքը։ Ես հավատացած եմ, որ մեր պետությունը եւ մեր երեխաները ու նրանց սերունդները շատ ավելի երկար ու երջանիկ են ապրելու այս տարածաշրջանում, քան Ալիևը եւ նրա ֆաշիստական ալիատեաց մարդասպան համակարգը կգոյատևի։ Մարդասպանության վայրագությունները իր ժողովրդին ու ողջ աշխարհին ցույց դնելով, Ալիևը մարտահրավեր է նետել ողջ քաղաքակիրթ աշխարհին, որտեղ ընդունված են պատերազմների եւ ցեղասպանությունների զոհերի հիշատակը վկայակոչող պուրակներ եւ թանգարաններ, այլ ոչ թե տեղի ունեցած բարբարոսությունները։ Ես ուշադիր լսեցի բոլորին, իմ գործընկերներին ու համաձայն եմ գնահատականներում, բայց ես չեմ ուզում, որ Ալիևի հետ մեկտեղ թիրախավորվի տարածաշրջանում խաղաղ ապրելու մեր մեծ ձգտումը։ Եվ ուրեմն ինչ անել, երբ հարևան երկիրը նվիրագործում է պատերազմը, նվիրագործում է մարդասպանությունը եւ ալիատացությունը։ Ինչ անել։ Իրավական, քաղաքական, միջազգային գործիքներով ոչ միայն խայտառակ անել գարշելի երևույթը, եւ դրա հեղինակին, այլեւ ի հեճուկս Ալիևի շարունակել ներդնել մեր անկեղծ ջանքերը մեր տարածաշրջանը անվտանգ դարձնելու համար։ Ես հավատացած եմ, որ մեր 30 տարվա պետությունը ունի կամք ու կարողություն հաղթահարելու տարածաշրջանում ֆաշիզմը, հաղթելու տարածաշրջանում ֆաշիզմը, ալիատացությունը եւ ավտորիտարիզմը։ Ալիևը ամբողջ աշխարհին ցույց է տվել, թե ինչպես է սպանել մարդկանց, մենք պետք է ցույց տանք, թե ինչպես կհաղթենք ֆաշիզմը մեր տարածաշրջանում, որտեղ ապրում ենք եւ շարունակելու ենք ապրել։ Ուրեմն խաղաղություն պետք է լինի բոլոր ժողովուրդներին այս տարածաշրջանում, ի հեճուկս Ալիևի կամ ել ավելի լավ առանց Ալիևի։